Surtu mere, šādien sovās citik nere, umi citik motik jēkāv, pātuši gāmbum šurgatāv. Առաջին ձյունը փոքրիկ Մանեի խաղընկերն է, հասակակիցների հետ զարդարել են Եղևնին եւ տոնական ծառի շուրջ միջև ուշ գիշեր ծնագնդի են խաղում։ Լճաշենի Եղևնին կարծես տոնական հրավեր լինի։ Հարևան գյուղերի երեխաներն են միանում խաղին ու պարում։ Հրավիրում են բոլոր տարածաշրջանի բնակիչներին, որպեսզի գան եւ հիանան այս գեղեցկությամբ։ Լճաշենը մոտ 5000 բնակիչ ունի, ամեն քայլի տոն է, փողոցները լուսավորված են, 70000 լուսաշղթա է զարդարում գրեթե ամեն խաչմերու կուպակ։ Համայնքի ղեկավարն ասում է, ամենն ինքնուրույն են պատրաստել, որպեսզի գյուղում տոն լինի, հարկավոր էր միայն ցանկություն եւ աշխատանք։ Մենք ցանկանում ենք, որ գյուղը դառնա ավելի գեղեցիկ, ավելի շքեղ, մենք ցանկանում ենք, որ գյուղական համայնքներում էլ նման շքեղություն լինի եւ այդ լույսերը, գոնե լույսերը տեսնելու համար երեխաները չգնան քաղաքներ։ Լճաշենում կբացվի նաեւ Ձմեր Պապի պարկը, տոնի գլխավոր հրաշքը, որին անհամբեր սպասում են Մանեն ու ընկերները։ Արսեն Դումանյան, Վահե Եղիազարյան, ժամը հրատվական։